Խմբականներն ասում են՝ ուր ա որ ցեղասպանությունը ուրանում ենք։ Նիկոլի օրոք Բայդենը ասել է ցեղասպանություն բառը։ Հա, պրիմիտիվ եք, որ Բայդենը ասել է ցեղասպանություն։ Կարող եք ասել, դրա մեջ քանի լումա ներդրում ունի Նիկոլը, ՔՊ-ն։ Հա, Բայդենը ասում է ցեղասպանություն, իսկ Նիկոլը դասախոսություն է կարդում ցեղասպանության մասին ու ոչ մի անգամ չի ասում ցեղասպանություն։ Նիկոլենք ասում են, ցեղասպանության ճանաչումը մեր արտաքին քաղաքական առաջնահերթություններից չէ։ Ժողովուրդ ջան, ոչ թե առաջնահերթություններից չէ, այլ ընդհանրապես օրակարգում չկա։ 7 տարի իշխանության են, հայոց ցեղասպանությունը ճանաչելու մասին հայտարարել են ընդամենը Միացյալ Նահանգներն ու Լիբիան 2019-ին, Լատվիան 21-ին, Մեքսիկան 23-ին։ Այսինքն ոչ թե հայոց ցեղասպանության ճանաչումը օրակարգից դուրս է եկել Արցախյան 44-օրյա պատերազմից հետո, այլ սրանց իշխանության գալուց անմիջապես հետո։ Ու ձեր քաղաքականությունը, նաև ձեր ուրանալը հանգեցրեց նրան, որ 2020 թվականին ունեցանք նոր պատերազմ, 23 թվականին ունեցանք բռնագաղթ Արցախից, որը հենց ցեղասպանություն է։ Արցախում մնաց ընդամենը մի քանի մարդ, որպես թանգարանային նմուշ։